Տեք ես 10 տարի նախագահ եմ եղել Հայաստանում, այն ժամանակն էր, այն ժամանակը արդեն ձևավորում էր Ռուսաստան-Բելարուս այդ միությունը, եւ երբեք նման հարց մենք չենք քննարկել։ Այս այն ժամանակ դա ինձ համար իմ օրակարգի հարցը չէր։ Այն ինչ տեսնում եմ հիմա, իմ մոտ հարցեր է առաջացնում, իրոք մենք այդ տեմպերով բավարար ասես պետականաշինության ռեսուրս ունենք Հայաստան։ Հիմա ես պատրաստ չեմ ձեր հարցին պատասխանել միանշանակ։ Ես կարծում եմ մենք պետք է հասկանանք մեր անկախությունը ինչքանով է վտանգված հիմա եւ ինչ հեռանկարներ կա, վերլուծության կարիք կա։ Ես հիմա ուղղակի կարկանեմ պատրաստ չեմ այդ հարցին տալ միանշանակ պատասխան։ Պետք է մտնեմ սենց վերլուծական դաշտի մեջ, ինչը այդքան էլ սենց այս ֆորմատին չի համապատասխանում։ Միգուցե մասնագետների հետ մի կողմ սեղան կանենք եւ կփորձենք այս հարցի կան եւ դրական կողմեր, կան եւ կողմեր, որոնց վերաբերյալ պետք է այդ պատասխանը փնտրենք։ Զուտ անվտանգության տեսանկյունից իմ տպավորությունը այնպիսին է, որ մենք ավելի մեծ միավորում տեղավորվելու միգուցե կարիք ունենք, այսպես ձևակերպեմ։ Ըստ էության, այդ հապկը մեզ ոչ չպաշտպանեց, այլ փաստացի Ադրբեջանը հապկի բոլոր անդամների հետ ունի ավելի լավ հարաբերություններ, քան Հայաստանի հետ։ Սա կարող է թվալ, թե տարօրինակ է, բայց սա այդպես է բոլոր գրեթե երկրների հետ։ Ռուսաստանը ավելի սենց առանձին այստեղ կանած, բայց և Բելարուսի հետ, և Ղազախստանի հետ, և Հրաստանի բոլորի հետ։ Եվ մենք մեր ռիսկերը գնահատելիս ժամանակին նաև այս իշխանությունը պետք է այդքան հաշվեներ և փոխեր իրեն մոտեցումը, նաև այդ երկրների հետ աշխատանքի կազմակերպումը պետք է այլ մակարդակի վրա բարձրացնեինք։ Ունեք ես նախագահ ժամանակ չլսված բան էր, որ Բելարուսը որևէ տեղ մեր դեմ վերկեր կամ մակում կամ որևէ այլ միջազգային ացանում, միշտ կվերկել մեր օգտին, թե ինչու այսպես եղավ չգիտեմ։